Արձանագրել, թե մեր երթը ինչի համար էր և ինչ էր նշանակում, ըստ էության մենք այսօր վերահաստատվում ենք, որպես առաջինը քրիստոնեություն ընդունած պետություն և այսօրվա մեր քայլարշավը խորհրդանշում էր, որ մենք ի վերջո սկսել ենք քայլել մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի նախանշած ուղով։ Ինչ նկատի ունեմ։ Հայաստանի ծառայելական Սուրբ Եկեղեցու պատարագի կարգում բազմիցս հնչում է հետևյալ նախադասությունը. Եվ ևս խաղաղությամբ Աստծուն աղաչեցուք։ Այս գրաբար նախադասությունը թարգմանաբար նշանակում է եւ խաղաղության համար Աստծուն աղաչենք։ Շատ խորհրդանշական բան է տեղի ունեցել, որովհետև մենք բոլորս շատ երկար ժամանակ խաղաղության համար աղաչել ենք Աստծուն։ Բայց ի վերջո եկել է այն պահը, երբ որ մենք հասկացել ենք, որ խաղաղության համար Աստծուն աղաչելու զուգահեռ մենք ինքներս պետքա մեր որոշումներով, մեր գործողություններով, մեր քայլերով ստեղծենք այդ խաղաղությունը։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետությունում ստեղծված է այդ խաղաղությունը եւ մենք այսօր քայլում էինք Հիսուս Քրիստոսի մեր Փրկչին ասելու, որ մենք ի վերջո գնում ենք քո պատգամի հետևից եւ մենք ստեղծում ենք խաղաղություն։ Եվ մենք ոչ միայն աղաչում ենք քեզ այդ խաղաղության համար, այլ ինքներս մեզ ենք կոչում խաղաղության։ Մենք վերահաստատվում ենք որպես առաջինը քրիստոնեությունը ընդունած պետություն։ Հայ ժողովուրդը քրիստոնյա է դարձել տրդած մեծ թագավորի որոշմամբ եւ հրովարտակով, որը իհարկե ուղղորդվում էր Հիսուս Քրիստոսի եւ Հիսուս Քրիստոսի դեսպանի առաքյալի մեր առաջին հայրապետ Գրիգոր Լուսավորչի կողմից։ Եվ իրական Հայաստանը վերահաստատվում է որպես քրիստոնեական այդ արժեքների կրողը, որպես այդ քրիստոնեական արժեքների վրա հիմնված պետություն։ Եվ շատ խորհրդանշական է, որ մեր քրիստոնեության ընդունած առանցքային սիմվոլները այսօր Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում են։ Խորվիրապը, որտեղ երկար տարիներ բանտարկված էր Գրիգոր Լուսավորիչը, եւ Մայրաթորը, որը մեր հիմնվել է մեր ավանդության համաձայն միածնի, այսինքն Հիսուսի իջման վայրն է եւ որը տեսիլքով է ցույց տվել, թե որտեղ է պետք կառուցել մեր Մայրաթորը, մեր սրբության սրբոցը։ Եվ ի վերջո մեր քրիստոնեական հենասյուները խորհրդանշում են այսօր նաեւ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ սրա մեջ շատ ուժեղ սիմվոլ եւ շատ ուժեղ պատգամ կա։ Եվ մենք այսօր նաեւ արձանագրում ենք, որ ահա այս հանգրվանից, քրիստոնեական եւ պետական այս հանգրվանից մեզ պետք է նորոգվել, մեզ պետք է առերեսվել մեր անցած ճանապարհի եւ մեզ պետք է կայացնել որոշումներ։ Այսօր եւ ոչ միայն այսօր մենք կանգնած ենք մի իրավիճակի առաջ, երբ մեր հարազատ, մեր սրբության սրբոց Հայաստանի ծառայելական Սուրբ Եկեղեցին ոմանք փորձ են անում օգտագործել որպես հենման կետ Հայաստանի Հանրապետության դեմ գործելու համար։ Մենք այսօր այստեղ հավաքված ենք ասելու առաջին, այսօր շատ են ասում, թե կառավարությունը գործում է եկեղեցու դեմ։ Կառավարությունը չի գործել, չի գործում եւ երբեք չի կարող գործել եկեղեցու դեմ, որովհետեւ կառավարությունը Հայաստանի ծառայելական Սուրբ Եկեղեցու հետևորդ է։
Մենք ընդամենը եկել ենք արձանագրելու, որ ոմանք փորձ են անում, որպես հենակետ օգտագործել Հայաստանյան ծառայական Սուրբ եկեղեցին օգտագործելու պետության դեմ։ Եվ ես, որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված վարչապետ ասում եմ, որ մենք դա թույլ չենք տալու։ Եվ այն մարդիկ, ովքեր եկեղեցին հասցրել են այս կետին, որ այն հնարավորություն լինի ոմանց մտքով անցնել, որ կարելի է օգտագործել որպես հենակետ ընդդեմ Հայաստանի Հանրապետության, այս մարդիկ հենց մեր եկեղեցու կարգի համաձայն հերձված են դարձել։ Ես ուզում եմ ասել, որ ցավոք այսօր եկեղեցու փաստացի պետը եւ իր վերնախավը, իր ձևավորած նեղ շրջապատը ըստ էության մենք պետք է արձանագրենք, որ աղանդավորական տրամաբանության մեջ են, հերձվածի մեջ են։ Սա նշանակում է, որ մենք մեր եկեղեցին, Հայաստանյան ծառայական Սուրբ եկեղեցին պետք է ազատենք հերձվածից։ Մենք եկեղեցին պետք է վերադարձնենք ժողովրդին։ Սիրելիներս, եկեղեցու սպասավորները ունեն առանցքային նշանակություն։ Առանցքային կարևորագույն նշանակություն նրանք եկեղեցու սյուներն են, բայց եկեղեցին պատկանում է Հիսուս Քրիստոսի եւ եկեղեցին ժողովրդի համար է։ Եկեղեցին ժողովրդի համար է։ Եկեղեցին այնտեղն է, որտեղ մարդը հաղորդվում է Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ այսօր մեր եկեղեցում Հիսուս Քրիստոսը ցավոք անկյուն է մղված։ Հիսուս Քրիստոսը մեր փրկիչը մեկուսացված է, բայց լավ լուրն այն է, որ դուրս են գալիս Հիսուս Քրիստոս այդ թվում մեր եկեղեցում դուրս է գալիս մեկուսացումից եւ հաղթահարում է մեկուսացումը։ Եվ դուք տեսաք, որ նախորդ օրը 10 եպիսկոպոսների հետ մենք որոշում կայացրեցինք եւ հայտարարություն ստորագրեցինք Հայաստանյան ծառայական Սուրբ եկեղեցու բարենորոգման մեկնարկի մասին։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս բարձր ծափերով ողջունենք 10 եպիսկոպոսներին եւ մեր բոլոր հոգեվոր հայրերին, ովքեր կանգնել են եկեղեցու բարենորոգման ճանապարհին, եւ մենք պետք է պաշտպանենք նրանց, մենք պետք է թիկուն կանգնենք նրանց, այնպես ինչպես իրենք այս դժվար պահին թիկուկ են կանգնել իրենց ժողովրդին եւ իրենց պետությանը։ Կամ այսպիսի հանգամանք, որ հիմա փորձ է արվում մատնանշել, տարբեր խնդիրներ առաջ քաշել, ես ուզում եմ հստակ լինի, որևէ մեկը Հայաստանյան ծառայական Սուրբ եկեղեցու բարենորոգման օրակարգի որևէ հետևորդ չի ասում, ինքը իրեն չի սրբացնում, ընդհակառակը այդ տեքստի մեջ հստակ արձանագրել է, որ մեզնից յուրաքանչյուրը ընդունում է իր մեղավորությունը եւ իր պատասխանատվությունը։ Մենք էլ պիտի, գիտեք ինչ, մենք էլ պիտի ընդունենք մեր մեղավորությունը եւ պատասխանատվությունը, որովհետեւ հիմա ըստ էության ստացվում է, որ մենք մի շատ կոպիտ սխալ ենք գործել երկար ժամանակ։ Մենք մեր եկեղեցուն մենակ ենք թողել հերձվածի հետ։ Մենք Հիսուս Քրիստոսին իր եկեղեցում մենակ ենք թողել այդ հերձվածի հետ։ Եվ այսօրվա քայլարշավը նրա մասին է, որ մենք վերադարձել ենք, մենք եկել ենք եւ մենք այլևս մեր եկեղեցին եւ մեր եկեղեցու հոգեվոր սպասավորներին եւ մեր եկեղեցուն մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին մենակ չենք թողի։ Եվ մենք եկել ենք այսա պատճառը։ Գիտեք, շատերը դրա մեջ քաղաքական ակցիա են տեսնում։ Այս է պատճառը,
որ այդ թվում ես եւ մեր կառավարության ներկայացուցիչներ պատարակների ժամանակ ծնկի են գալիս խորանի առաջ մեղքերի համար թողություն խնդրելու համար այնտեղ կարգի ժամանակ բազմաթիվ մեղքեր են թվարկվում եւ մենք այդ մեղքերի համար թողություն ենք խնդրում բայց կա մի ուրիշ խորհուրդ է ես համոզված եմ մեզնից շատերը ես մեր Տիրոջից Հիսուս Քրիստոսից մեր եկեղեցուց հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցուց եւ մեր եկեղեցու բազմաթիվ իրոք հոգևոր սպասավորներից եմ ներողություն խնդրում եւ թողություն խնդրում մեր եկեղեցին նրա սպասավորներին եւ մեր եկեղեցուն մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին մենակ թողնելու համար եւ մենք այսօր ելի եմ ասում խորհրդանիշ է որ մենք էլ մենակ չենք իրենք էլ մենակ չեն եւ մենակ չէ եկեղեցին մենակ չէ պետությունը որովհետեւ եկեղեցին եւ պետությունը այլևս իրար հետ են եւ եկեղեցի ժողովրդի համար է եւ ես մեր ժողովրդին կոչ եմ անում այո գնալ պատարակների եւ իրենց հոգեվոր սպասավորներին հորդորել խնդրել միանալ Հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու բարենորոգման օրակարգին հորդորել պատարակների ժամանակ զեղչել այն անունը, որը չպետք է հնչի խորանից մինչև այն պահը, երբ որ մենք կունենանք Հիսուս Քրիստոսի անունով ժողովրդով ազգային եկեղեցական ժողովով իրապես ընտրված եւ իր կոչման եւ իր ապրածի իր աշխարհայացի իր հոգու պարունակության իմաստով լեգիտիմ կաթողիկոս ես կոչ եմ անում բոլոր տեղերում բոլոր պատարակներին մասնակցող մեր ժողովրդի նախ մասնակցել պատարակներին եւ պահանջել հորդորել խնդրել որպեսզի հոգեվորականները պատարակող հոգեվորականները այդ եկեղեցիներում ծառայող հոգեվորականները միանան բարենորոգման օրակարգին հանուն հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհակալ եմ շատ այժմ ես ուզում եմ իմ խոսքը եզրափակել Սաղմոսով Սաղմոս համար 25-ով որով սովորաբար պատարակների մեկնարկին 25-րդ Սաղմոսն է նշվում մեր կարգի եւ այսինքն պատարակն է մեկնարկում 25-րդ Սաղմոսի բովանդակությամբ եւ ես 25-րդ Սաղմոս ուզում եմ ձեզ համար արտասանել ի նշանավորումն այս մեկնարկի եկեղեցու բարենորոգման մեկնարկի, որը մենք հիմա իրար հետ միասին մեր հոգևոր դասի օրհնությամբ իրականացնում ենք։ Իմիջայլոց երեք նաև Շվեյցարիայի Հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու Շվեյցարիայի թեմի առաջնորդական տեղապահը միացավ բարենորոգման օրակարգ, ես խնդրում եմ իրեն էլ բուռն ծափերով ողջունում։ Կներեք ներողություն եմ խնդրում։ Սաղմոս համար 25 անմեղ մարդու աղոթքը։
այսուհետև Սաղմոս Դավթի։ Դատարային ստեր, քանզի ամբասիր ընթացա, հույսս դրի Տիրոջ վրա։ Փորձիր ինձ Տեր և քննիր ինձ, փորձիր երիկամներս և սիրտս։ Ողորմությունը Տեր աչքիս առջև է և ճշմարտությունը հաճելի է ինձ։ Ունայնամիտների աթոռին ես չեմ նստի և անօրենների մոտ ես չեմ գնա։ Չարագործների ամբոխը ես ատեցի և ամբարիշտների կողքին չեմ բազմի։ Սրբության կլվամ ձեռքերն իմ և սեղանից շուրջը կնստեմ Տեր, թող լսեմ քո օրհնության ձայնը և պատմեմ քո բոլոր հրաշալիքները։ Տեր, սիրեցի քո տան վայելչությունը և քո փառքի բնակության վայրը։ Մի կործանիր ինձ ամբարիշտների հետ և ոչ էլ կյանքս արյունահեղների հետ, որոնց ձեռքերն անօրենության մեջ են և աչքը նրան լի է կաշառքով։ Ես ամբասիր ընթացա, փրկիր ինձ Տեր և ողորմիր ինձ, ոտքն իմ ուղիղ ճանապարհներին թող լինի, մեծ հավաքներում քեզ պիտի օրհնեմ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Մեզ և ձեզ մեծ ավետի, շնորհակալ եմ բոլորիդ այս մթնոլորտում և այդ տրամադրությամբ, շնորհավորում եմ բոլորիդ ձեր ընտանիքների անդամների, ձեր տների, ձեր օջախների սուրբ ծնունդը և համոզված եմ այսօր հիմա բոլորս շտապում եք ձեր ընտանիքների և ընկերների հետ նշել սուրբ ծնունդը, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի սուրբ ծնունդը։ Շնորհակալ եմ շատ։